Энтэй цагуурт мэн. Димачны турк на галише, туна иретэс. Ара теснэн теснэн турк инчих битяне. Архаи манвэл. Хөстө. Манвэлин вах чи унэчэлэ. Манвэлин вах чи. Лай манвэл вах бан чи унэчэ. Ананда манвэл ягала тэрхэ. Ամեն ինչ տղաները կարողանան հակահարված տալ դապշելու բանը ու սա բոկու արդյունք է ու մենք հաստատ հաղթելու ենք Ազգշատը արավ էր կանդում, առաջին են Քրիստոնյա ճշկներոգում, ինչ է կզում մեր որենի թուրք է, որենի մատելում է կզմից, մենք ձեզնից, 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 մենք ձեզն